Սա Վանաձորի Շարլ Ազնավուրի անվան մշակույթի պալատն է։ Հետաքրքիր փաստ։ Այս շենքի մուտքի մոտ ժամանակին առկա էր թեքահարթակ, սակայն մի օր այն ապամոնտաժվեց։ Թե ինչու այն ապամոնտաժվեց, եկեք պարզենք միասին։ Ողջույն, Կամո։ Ողջույն։ Կպատմես, թե ինչու մի օր որոշվեց, որ այստեղի թեքահարթակը պետք է ապամոնտաժվի։ Վաճառաբանությունները շատ էին, ասում էին, որ թեքահարթակը շենքի տեսքը գցում էր, բայց անկեղծ ասած այնքան ներդաշնակ էր կառուցված, որ առանձնապես աչքի չէր ընկնում։ Շատ լավ, շնորհակալ եմ, իսկ այլ պատճառ։ Այո, քանի որ թեքահարթակը կառուցված էր շենքի ձախ կողմում, ասում էին, որ այդ կողմի սյուները վթարային են, բայց անկեղծ ասած այստեղ մի հարց է առաջանում։ Եթե այդ կողմի սյուները վթարային են, ինչու հակառակ կողմում նոր թեքահարթակ չկառուցեցին, նոր ապամոնտաժային հինը։ Կամո, լսել եմ, որ թեքահարթակը անմատչելի էր։ Այո, այդպիսի վաճառաբանություններ կային, բայց նախքան թեքահարթակը ապամոնտաժելը մենք իրականացրել ենք ֆիզիկական մատչելիության գնահատում, այդ թվում թեքահարթակի եւ արդյունքները ցույց են տվել, որ համապատասխանում է պահանջող չափորոշիչներին։ Շնորհակալ եմ, Կամո, իսկ հիմա ինչ իրավիճակ է տիրում։ Մեր շահերի պաշտպանության աշխատանքների շնորհիվ ունենք որոշում մշակույթի պալատի երկու հատվածներում կառուցվել են նոր թեքահարթակներ, իհարկե մենք հետևալու ենք գործընթացին, որպեսզի համոզվենք, որ խոստումները դառնում են իրականություն։ Շատ լավ, շնորհակալություն եւ ի վերջո եկեք հիշենք, որ մատչելիությունը դա շքեղություն չէ, այլ դա իրավունք է։